Բարև ձեզ, մեկ վարքան միայն։ Բարև ձեզ, здравствуйте, բարև ջերմ, բարևներ բոլորիդ, որովհետև շատ եք գրում, ինչ լայվ չեմ անում, չգիտեմ ինչ, տենց ոնց ասեմ, իմ համար մի անհանգստացեք, եկեք անհանգստանանք մեր հայրենիքի մասին, ես տենց մի քիչ չորուցամակ կարող հնչեմ, բայց ես իմ գնահատականը տվել եմ, ես ասել եմ ինչ է լինելու, հասկանում եք, այս զորբայությունը, որը կոչվում էր ընտրություններ, Թուրքի զորբայությունը, ինքը անկախ նրանից ով է ընտրվել, միևնույն է, չի կասեցնելու թուրքական, շարունակական ասպատակությունները, դա է լինելու, ու ես այդ ասել եմ, ես կարիք չունեմ, կրկին, բարև ձեզ հրաչ ջան, կարիք չունեմ կրկին լայվ մտնեմ ու խոսեմ այդ մասին, ինձ առհասարակ, բարև Շուշան ջան, բարև Օրիգակ ջան, առհասարակ ես խնդիր չեմ ունեցել թավշյա ով ինչ ասեց, ով է զոմբլո անասունների կողքներ 3 տարի է, այսօր շարունակաբար ինչ որ Սերժա մերժում, ես հասկանում եմ, որ բարևներ ձեզ, հասկանում եմ զորբա ազգ ենք, հասկանում եք, քաղաքականապես չկայացած, քաղաքական ինքնագիտակցությունը ոչ միայն պակաս, այլ հպարտ, որ պակաս, այդ ամեն ինչը ցանկացած հասարակության մեջ բխեցնում է հետևանքներ։ Ես գնահատականները 3 տարի է տվել եմ և ես դա չեմ արել կամանում նրա համար, որ հետո հետադարձ հայացքի ժամանակային տեսանկյունից հեռախոսազանգեր ստանամ, որտեղ հնչում է, բայց դու ինչ ճիշտ էիր արտահայտությունը, ես չեմ ուզում ես ճիշտ լինեմ, ես ուզում ենք բոլորս ճիշտ լինենք, ես ուզում եմ մենք հասկանանք որն է մեր առջև վտանգը և գործենք այդ վտանգին համահունչ, այդ վտանգի հակով կարված քայլերով, ես չեմ տեսնում այդպիսի քայլեր, Կապիտուլյանտ եթիմ անասունը, լսում ես եթիմ անասուն, միևնույն է նույն պրավալներն է տալու, այսինքն թուրքերի հետ էշեշ պայմանավորված իր եզություններով, բոլորին խապելով միակ բանը որ գիտի, ինչ որ էյֆորիայի ալիք է ստեղծում, բոլորին խոստանում է ամեն ինչ, ինչպես որ արմավիրցիներ և շիրակցիներ ջան, եթե լսում եք, հետո մեկը լսելու եք, հասկանում եք, Թուրքի հարձակումից հետո մեկը լսելու եք, կարող եք ինձ ատել, մազից գույնը կամ շնից հաչոցը, կամ չգիտեմ, որ ես ուրիշ երկրներից եմ խոսում, ինչ ուզում եք ատեք։ Ձեր անասունը ձեզ խոստացել է բաներ, որ չի կարող տալ։ Այսինքն ձեր ընտրած անասունը, ումից դուք բողոքում եք, ասում եք հարգելի արմավիրցիներ, որ ասում եք ես իմ հոգին իրեն տվեցի, իր համար գնացի չգիտեմ ինչ գլուխ ջարդեցի, ոչ մի նորմալ երկրում, հասկանում եք, ինքն իրեն տղամարդ համարող էլեկտորատը, չի գնում մի հատ եթիմ դասալիկ անասունի համար, ինչ որ մեկի գլուխ ջարդում, այդ նշանակում դուք չեք կայացած։ Մեր ազգը խնդիր ունի, այն ինչ կոչվում է ողնաշար, ինչ կոչվում է տղամարդու այդ բնազդ գոյատևման, իր տունը, իր օջախը պաշտպանելու չկա, ես նույնիսկ այստեղ շփվում եմ, այստեղ Ռուսաստանում, որը ամենամոտն է այդ Հայաստանյան, այդ մատերյան եմ ուզում զգամ, այդ հասարակության մատերյան, չկա, դուք ինքներդ ձեր վրա խաչ եք քաշում, երբ որ դասալիկ մի անասուն, որը առանց աչք թարթելու, իր դասալիկ անասուն թուրքին ծախված, քաղաքական կնքահայր Լևոնի Զակազով, իր անասուն կնգա հետ միասին, տանում է մի ամբողջ սերունդ երիտասարդների, սպանդի, ծրագրավորված,
ծրագրավորված պարտվողական պատերազմի, այն որ դուք ձեր գոմերում ու գեղերում վերընկած, տարբերեք ճիշտ ֆերմաներից և գյուղերից, տարբերեք դա, որտև այլ երկրներում գյուղացին հրաշքների չի հավատում, չի սպասում, լիդերներին չի սիրահարվում, այլ պատասխանատվություն է պահանջում, սկսած իր հողի, իր հողատարածքի անվտանգությունից, որը իր մեջ ներգրավում է բուն այդ տարածքի անվտանգությունը, այսօր որ Սյունեցին չունի ու Արցախցին չունի ու դուք մոռացել եք ու ձեր տանձին չի, ձեր Արմավիրում, ձեր Շիրակում, որտեղ գերիներ եք տվել, ձեր եսիմ ինչին չի, որ ձեր հողակտորների սահմանները այսօր ձեր ընտրած եթիմի թուլ են, վաղուց ստորագրությամբ գաղտնի պայմանավորվածության արդեն թուրքերին է տվել, բայց դուք եթիմին ձեն եք տվել, որտև ձեր կարծիքով դուք եթիմին ձեն տալով, ինչ որ մի ձեր թեորետիկ նախկինից, ինչ որ մի վրեժ եք լուծում, որտև անասուն եք։ Ու դուրս եք գալիս կամերաների առջև տղամարդալով ու ասում ես իր համար գնացի գլուխ ջարդեցի, ես իրան սիրում եմ, ինչ ես սիրում, անասուն, կնոջդ սիրի, հողդ սիրի, հայրենիքը սիրի, երախուդ սիրի, և որ սիրես դրանք, չես կարա ուրիշ երախուդ սպանացին, ասես ես իրան սիրում էի, ամբողջ Արմավիրով ու Շիրակով կողքով քայլել ու գոռացել եք, Շիրակը չէ, բայց Արմավիրը Ինքը աղանդավոր եթիմ թուլի պես գոռում է ապագա կա, դուք ասում եք ապագա, կա այդ ապագան անասուններ։ Դեռևս ադրբեջանական օկուպացիայի տակ գտնվող տարածքներում մեր զինվորների, մարմինների մասունքներն են, որ ձեր եթիմի թուլ են, անգամ թիվը չի տալիս։ Դուք ձեր ջրերի, ձեր ոռոգման ու ձեր վարկերից խոսում եք, մենք այսօր չգիտենք, մեր որ զինվորի աճունի որ մասունքը որտեղ է այսենց չիրա դառնում ու ձեզ թվում է որ դուք դրա մեջ պատասխանատվություն չունեք ու ձեր տված այս ետիմին տված ձայնի համար պատասխանատու չեք լինելու ես սպասում եմ որ դուք լինեք այդ պատասխանատուն այդպես է գործում այս համակարգը Դուք անմեղ այդ որ մեր երկերում տաղերում գրվում է հայ շինարարը արևի տակ, կիզիչ արևի տակ, քարից հաց էր քամում, քրտինքից գինի էր սարքում, չգիտեմ ինչեր էր անում, ինքը սենց խաղաղ, խելացի տեղը տեղին ամեն ինչ տեղը, ու մեկ էլ թուրքը եկավ դդանք ու գլուխը կտրեց։ Ու ասեց այս սարնիմն է, այս կարնիմն է, այս գինին է լիմն է։ Շատ էլ որ ես մուսուլման եմ, I'm not supposed to drink wine։ Չի լինելու այդ տաղերքությունը Այդ որ դուք անմեղ ամեն ինչ ճիշտ եք անում, ճիշտ եք ապրում, ճիշտ եք ընտրում, անցյալ դարի հայը կարող է այդ ընդունի, որ հայ այդպես էլ եղել է, անցած դարի հայը, որտև նա պետականություն չուներ, բայց նա էլ, երբ որ Անդրանիկ Փաշայի, Նժդեհի, Չավուշի, մյուսների զորքերը անցնում էին, ասում են գյուղացի, մի րոպե դիր այդ բահը, զենքը վերցրու, արի կռվենք, որովհետև դա միակ ճանապարհն է, որ դու այս հողը հետո ունենալու ես, որ վարես ու ցանես։ Ասում էր դու ապուշ ես, ինչ ես կռվում թուրքի դեմ, ինչի թուրքը ինձ պետք է վերացնի։ Ես իրան ինչ եմ արել, որ ինձ վերացնի։ Դու արել ես այն, որ դու ապրում ես այն հողի վրա, որի վրա նա դրել է գեոքաղաքական ստավկա ու ինքը գնում է իր ստավկայի հետևից, Էրդողանի ասած, ինչ մեթոդով, մենք գալիս ենք անսպասելի, մենք գալիս ենք շատ արագ, մենք գալիս ենք գիշերով։ Ասում եք, որ այս եթիմ անասունին ձեն եք յանեմ թե տվել, որովհետև դուք իբր թե պացիֆիստ եք, որովհետև դրանով դուք իբրև թե երաշխավորում եք, որ պատերազմ չի լինելու։ Որովհետև դուք համաձայն եք, որ նա ստորագրի համապարփակ այսպես կոչված խաղաղության պայմանագիր Թուրքի հետ։ Այստեղ ես ցիտեմ իմաստուն հույներին, երբ Թուրքը խոսում է խաղաղությունից, պատրաստվեք պատերազմի, բայց դուք շատ խելացի եք, դուք շատ գրագետ եք, չէ՞, ձեզ չի կարելի հունական ռազմավարությունից խոսել, պետք չի Իսրայելից խոսել կամ Իրանից։ Դուք այդպես, այդպես գեղավարի եք, որ սենց գնում եք այս ինչի համար գլուխն եք ջարդում, ձեր հայրենակցի գլուխը դասալիկ ետիմի համար ջարդող, այդպես կայացած տղամարդիկ եք, դուք այդպես բիզնեսներ ունեցող, որ գնում եք սեղմում եք այդ անասունի ձեռը, չէ՞ Սամվել Կարապետյան։ Գնում սեղմում ես, չէ՞, եթիմի ձեռը, որտեղ ձեզ թվում է, որ Թուրքի հետ ինքը ստորագրելու է ու դուք բոլոր
բոլոր այսօր գեոքաղաքական, այսպես գծագրված քաղաքականություն վարող ազգերից շատ ավելի վերին արտիցորեն եք, ովքեր են Իսրայելի հատուկ ծառայությունները կամ հունական արտգործ նախարարության հետազոտական ծառայությունները կամ Իրանի հեղափոխության պահապանների կորպուսը, որոնցից դուք Աստված մի արածցե հանկարծ օրինակ վերցնեք, ով են իրանք ձեր դեմ, ձեր անասուն փողերի դեմ։ Ովքեր են իրենք անցյալ դարի մեծահարուստ հայերի փողերի դեմ։ Փողը առան վեր ընկան Կահիրե ու Նյու Յորք ու Բեյրութ ու Մոսկվա։ Հողը ուր գնաց։ Ինչու ես պետք է խոսեմ։ Իսկ դուք գնաք կզած այդ անասունից ձերը սեղմեք։ Причем այն մարդիկ ովքեր ասել են հրաժարական պետք է տաս, որտեվ դու նիրոկապաժատնի։ Բա դրա համար չի գալու այդ կարմա կոչվածը, այդ ձեռասեղմության համար չի գալու, ինպես մարդիկ են ձեզ խանգարում երկիրը շենացնելու, գեոքաղաքականությունը գիտություն է, ու այս դարից չի, առաջին այն ցեղը, որ քարանձավից դուրս է եկել, որոշել է, որ ինքը ազգ պետք է դառնա, իր Արտաշես թագավորի գլխավորությամբ ու սահման է դրել, ու սահմանի վրա վիշապաքար է դրել, այդ պահից ծնվել է գեոքաղաքականությունը։ Ուր պիտի թաքնվիք, որ քարին դա գլուխդ պիտի տնես, որ չտեսնես, որ թուրքը գուքա։ Որ դուք Թուրքի թելադրած խաղի կանոններով չունեք ռեսուրս խաղալու, ռեսուրսը մենակ փողը չի, այս անասունությունն է, ու մի քիչ քո սեփական փողից զոհաբերելն է։ Ոչ ոք չի պաշտպանելու։ Ու թուրքը գալիս է։ Խաղաղության պայմանագիր կոչվածը, որը ձեր յեթիմի թուլեն ստորագրելու է թուրքերի հետ։ Հրաժարվում ամեն ինչից, որ կոչվում է Հայաստան։ Ցեղասպանության պահանջատիրություն, որի հանդեպ ձեզնից ոչ ոք իրավունք չունի։ Ձեր փողերը, ձեր անասունությունները ոչ մեկը չունի դրա դիմաց որևէ իրավունք։ Պատկանում է արևմտահայերի սերունդներին, այս դուք օքեյ եք։ Ձեր ստեղծած կեղծած 600,000 թափթփուկ անասունների ձայնը ջնջելու է 12 միլիոնի հայրենիքը, մեկ ընդմիշտ։ Ոչ մի իրավական պահանջատիրության դուք չեք ուզում հետամուտ լինել, թանկ հաճույք է դա, չէ՞։ Ձեր ուպակովկաներով Հերմեսի պայուսակառնել չի ձեր մարդ իրար կրանիքի համար։ Հերթական մի հատ աննասուն պալատ կառուցել է չի, որ ցույց տակ մեջը այստեղից քար են բերել, այնտեղ լուստրա են բերել, այնտեղ չգիտեմ, բալը սայլուտից չափը նայի, ու մեկը տորտից չափը, բա դու գիտես իմ խան ամենովը, հա։ Հայ արքաները հայոց լեզվի ընդհանրությամբ սահմանված բոլոր ցեղերին հավաքեցին, ազգ սարքեցին, որ ձեր նման յեթիմ անասունները մի 2 միլիոն տեսած լինելով, էլի հետ քաշեն ձեռից հանեն մցրեն քարանձավ, թուրքի քարանձավում միայն ողջակիզման յաթաղանի մեթոդներով են մեր հետ խոսալու, չի մնալու ողջ այդ ազգը, երբ որ դուք ձեզ ինքներդ սփոփում եք, որ այս յեթիմի թուլեն կստորագրի, սա հողերը կտա, ամեն ինչ կտա, երկու հատ էլ անասուն ճանապարհ կկառուցի թուրքը։ Աղբարագարկեն տատու թուլենը կո ֆեյք աննասունի տիրոշ մեր, հեսով այս յեթիմի թուլեն, զոմբիների տես ուղարկել, էրատու աննասուն, թքեմ ես քո երեսին, իզնից հայ ստեղ չկա, կարամ քեզ է ճղեմ, Ալեքսանդր Ալեքսանյա, որ ֆեյք անասուն ես, կարամ քեզ ճղեմ, թուլին հարիր ձևով, գրի երախոսի թամարը ու հասցտես ես լսարանը քեզ ինչ անելու, մտել ես ֆեյքի հետևից գրում ես այդ այս ֆեյքերով, թուրքի յաթաղանի բաժին դարած յեթիմ անասուններ, դու կերազես ինձ աղբար կոչես, աղբարը նշանակում է եղբայր, դու կերազես, Տամբովսկի Վոլքսիբե բրատ, վախ, այդ քֆուրները բանից ես սովորել, էրատուի բունկերից ես սովորել, էրատու ես էլեկտարատը չեն, կանտորաներ ունես 3 հատ, ովքեր են փողը տալիս, էրատու, հա, թուրքին ծախված հարճ, հարեմի ապրանք, անասուն, որովհետև այս կապիկ շոուն, որ արել ես, որ դու փրկվես, այդ արել ես, որ ոնց որ Արցախը տվեցիք,
Atենց էլ Հայաստանն են տալու։ Atենց էլ Հայաստանն են տալու ու արդեն տալիս են։ Էդ ալինելու, որ գնում սեղմում եք ձեռքերը, որ հիմա քննարկումներ եք անում, մանդատներ վերցնեք, չվերցնեք, չի փոխվելու։ Չի փոխվելու։ Նա գնալու է ստորագրի։ Դուք կարող եք ասել, ես մանդատները կվերցնեմ, նա չի ունենա 2/3 մեծամասնություն, որպեսզի սահմանադրական դատարանը դա հաստատի։ Բայց լինելու է այդ թուղթը։ Այդ թուղթը ստորագրվելու է։ Գումարած դրան, արտահերթ ընտրությունների գնացող 2023 թվականին արդեն Էրդողանը շատ լավ է հաշվարկել ժամանակը։ Նա չի սպասելու ձեր սահմանադրական տվայտանքներին, չի սպասելու դուք ինչպես հայտարարեցիք ազգային ժողովում, ձեր թիմից ով ի վերջո որոշեց գլխավորել ֆրակցիան, քանի հոգով նստեցիք պարլամենտում, որ մի թավիշ եթիմ անասունի իրականում թուրքական խունտայի ներկայացուցչի, որ մի ապուշությանը ոնց պատասխանեց ձեզնից որևէ մեկը։ Ես մինչև կյանքիս վերջ ու երևի են աշխարհում էլ ես գոռալու եմ, որ մարդասպանի դավաճանի հետ չեն գնում ընտրության։ Գյուլում են։ Դուք որոշել եք չգյուլեք, հերիք չի։ Մի հատ էլ մեծ դուս եք տալիս ձեր սահմանադրական ու չգիտեմ քաղաքակրթական ու չգիտեմ ինչի, ու որ կարելի է գնալ ձեռք սեղմել։ Ինչ է լինելու։ Ստորագրելու է։ Ինչ է լինելու։ Խաղաղության նշան տեսնում եք Թուրքիայի վարքագծում։ Բայդեն-Էրդողան հանդիպման գեոքաղաքական կոնյունկտուրան թելադրած որևէ ձեր միլիոնատերներից ու չգիտեմ ինչերից մեկը զբաղվում, հա? Իտոք տալիս է ինչ է լինելու։ Ձեր բիզնեսի կողքով մեկը կորոնայով վարակված անցնի փռշտա։ 1000 տեսակ միջոցներ, միջոցառումներն եք ձեռնարկում, որպեսզի հանկարծ այդ դրսի փռշտոցը ձեր բիզնեսի ներսում վիբրացիաներ չտա, հետևանքներ չունենա։ Ինչի չեք կարում հայրենիքին էլ նույն նրբանկատությամբ վերաբերել, հա, լոպաս փաշաներ։ Ինչի չեք կարում։ Ինչ արժի ձեր վաստակած միլիոններն ու միլիարդները։ Եթե քո հայրենիքին դրանից ոչինչ, եթե դու չունես այդ հեռատեսությունը, չունես այդ հայրական գուրգուրանքը քո ազգի ցանկացած ներկայացուցչի ու քո ազգի թողած մշակութային ժառանգության նշած հսկայական սահմանանիշերի հանդեպ։ Ինչի ես պետքա լայվ անեմ, դուք լայվ մտեք, Թուրքի հետ ձեռք սեղմելուց, ստեղ Թուրքի հետ բիզնեսներում փայ մտնելուց, ստեղ թուրքերի ու լեռնահարյաների ադրբեջանական մեծահարուստների երեխեքի հարսանիքներին գնալուց, Արցախի արժեքի չափ նվերներ տալուց, լայվ մտեք, ձեր կարծիքով ես թույլ եմ, ինչ-որ մի աղջիկ, ինչ-որ մի ուտոպիայի է հավատում, թաղեմ ես ձեր ուտոպիստական կայֆերը, իմ մեջ խոսում է իմ մշո հողը, որը ոչ միտեղ չի գնում, ու ես ես մի կտոր մնացել եմ, որ դարեդար ձեր երեսին թքեմ, ես թուրքը գիտեմ ինչա, ես թուրքի տակ պարկած էրատուի մարդացուն գիտեմ ինչ անասուն է, ես գիտեմ դրա տերերը ինչ մեթոդներով են, բայց ես ձեր երեսին պետք է թքեմ, որ դուք այսօր էլ այդ որոշում կկայացնեք, կամ մանդատները չեք վերցնի կգնաք, դրսից պայքարը կմղեք ինչի համար, ես կմիանամ ձեզ, կխոնարհվեմ ձեր առաջ, ես գեներալ եմ փնտրում, առաջնորդ, որ կտանի այդ ուղով բոլորին կմիավորի, կամ մանդատները կվերցնեք բոլորդ միասին ու կխաղաք այս թատրոնը, դա պարի դա времени, որովհետև թուրքը գալիս է, Էրդողանն իր արտահերթ ընտրություններից առաջ գալու է ձեզնից աչոտ վերցնի, մեկը չմտածի, տնավեր, տնահան եղած, հադրուցուց ու շուշեցուց, դուք ավելի վերին արտի ցորեն եք, Բայրակթարի տակ ծախված հայ զինվորից, որի աճունի մասունքները դեռ Ադրբեջանի օկուպացված հողում են, դուք ավելի վերին արտի ցորեն եք,
ուժն է ծնում իրավունք, փողը, որը չի ներդրվել ուժի մեջ, իրավունք չի ծնելու, ու ստեղ ապրելուց լինեք կամ ուրիշ տեղ, ձեր բիզնեսներն էլ են ձեր ձեռքից վերցնելու, որովհետև Թուրքի պլանը նշանակում է ջնջել Հայաստան, ջնջել հայ անուն, ամենուրեք, ամբողջ Սփյուռքում ևս, չկա Հայաստան պետությունը, չի լինելու Սփյուռքում ձեր բիզնեսները ու եսի մինչերը, գնալու եք պարլամենտ, խաղաք է տունտունիկը, Թուրքը էլի առաջ է գալու, կամ որոշելու եք, որ այս կուսակցությունները վերցնեն մանդատները մտնեն պարլամենտ, դուք միաժամանակ գնաք այդ գեղեցիկ, ես որ չեմ տեսնում, այդ կոստյում շալվարավոր ձեր ճառերը, ինչպես եք դուք դիմելու սահմանադրական դատարանին, ինչպիսի ժամկետային պայմաններում է սահմանադրական դատարանը, նայելու ձեր բիրտ բողոքները, միանգամայն սպասելի ընտրությունների ֆալսիֆիկացիաների մասին, միանգամայն, իզնից շատ ոչ մեկ չի գոռացել այդ մասին, ոնց են ֆալսիֆիկացիաներ անելու, ովքեր եւ ինչու, եւ այդպես գնալու է եւս ասենք թե մի 6 ամիս, լավագույն դեպքում, որտեւ ես տեսնում եմ թուրք-ադրբեջանական զորավարժություններ, ես տեսնում եմ թուրք-ադրբեջանա-պակիստանյան զորավարժություններ. Այսինքն, между войной и позором вы выбрали позор. Конечно же, мы все получим и позор, и новую войну. Ոչ թե 5 տարի հետո, որովհետև ռուս խաղապահը այստեղ է. No. Ես տեսնում եմ ռուս փորձագիտական համայնքի հսկայական աղմուկը պանթուրքիզմի հանդեպ այս շաբաթ շատ ոգևորված, դա նաև պայմանավորված է Էրդողան-Պուտին գալիք հանդիպման նախաշեմին թուրքերին ինչ-ինչ բաներ լսեցնելու պայմաններով, բայց Բայդեն-Պուտին հանդիպումից հետո մենք տեսնում ենք նույն դեպի պատերազմ կապ չունի արդեն սառը թե տակ, դա նշանակում է, որ մենք միևնույն է լինելու ենք փոխանակման մանրադրամ եւ օգտագործվելու ենք, որովհետեւ բոլորի շահերից բխում է այս մինիմալիստական ինչ-որ կոնֆլիկտային գոտի է, կամավոր ձևով բոլորի ոտքի տակ պարկող եւ կօգտվեն բոլորը. Այո, Օլգա ջան, ես շատ մանրամասն այդ բոլոր օրերը, ինչպես է Հայաստան փրկության շարժման մեջ ներգրաված կուսակցությունների որոշակի մաս հստակ ձևով չարաշահել մեր ցասումը եւ տարել իրանց սրտի ընտրությունների, որ Քյասարովի Պրտեգան իշխանության, իսկ հիմա գիշերը մատերները ծծելով քնում են ու ձեն չեն հանում ու պդերին վրա էլ մուննաթ են գալիս։ Ես փորձագետ եմ, ես իմ գործի մասնագետ եմ։ Ես հստակորեն, ոչ միայն ես, շատերը կան իմ Facebook-ում, մենք հստակ դրել ենք այդ դիրքորոշումը, ինչու ենք մենք դեմ ընտրություններին, հիմնավորել ենք բոլոր առումներով, ամեն գնահատականները ճիշտ տվել են, իրենցից մնում էր մեզ հետ աշխատել։ Իրանք սիրում են աշխատել մարդկանց հետ, ովքեր ասում են, եղավ շեֆ ջան, դու ճիշտ ես շեֆ ջան, սաղ ճիշտ ես ասում։ Այդ իրանց պրոբլեմն է, ես իրանց ոչ դատաբանում եմ, ոչ բան։ Իրանց այդ օրգանիկ հետաքրքիր հարաբերությունների իմ խնդիրը չեն։ Ռուսաստանում ուրեմն փորձագիտական հետ վերադառնամ դրան, համայնքը շատ հետաքրքիր ձևով մեծ կարևորություն է տվել այսպես կոչված Շուշիի հռչակագրի Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև ստորագրված մի կետի, որտեղ երկու երկրները հստակ դիրքորոշում են հայտնում, որ միասին ձեռնամուխ են լինելու թյուրքական մշակույթի, թյուրքական ազդեցության գոտու, կրթական, կրոնական եւ այլ մշակութային ռազմավարական մեծ ծրագրերի տարածմանը այլ երկրներում։ Խոսքը ոչ միայն Կենտրոնական Ասիայի մասին է։ Շատ հետաքրքիր էր տեսնել Միխեևի շատ հստակ վերլուծությունը, շատ քաջ վերլուծությունը։ Երանի Միխեևը իմանար, որ ինպես մարդիկ կան, որովհետև ինքը իր տեսանյութում խոսում է հայ քաղաքագետների մտավոր կուսության մասին եւ այլն, ինքը կարա տեսնի, որ բաներ, որ ես գնահատականներ տվել եմ, վաղուց կատարվել են, բայց դες ռուսերեն չեմ խոսալու, ես չեմ կարծում, որ իրանք իմ տեղներ չգիտեն։
Ոբշեմ, կամքի հարցը, բայց հետարքիր մի այսպիսի անդրադարձ է կատարում իմенно այդ կետին։ Ասում ինչ է նշանակում թուրքական մշակույթի տարածում այլ երկրներում, այդ թվում նաև ոչ թուրքական։ Ինչի մասին են խոսում թուրքերը ասում են։ Մանիկյուր պիտիգյուր ջան, գերիների վերադարձի մասին ես այլ բաներ ունեմ։ Հիմա, երբ որ Նիկոլ Իշխանությանը մեր գերիներին ոչ մեկ չի վերադարձնելու, իրանց դատում են, արդեն 13 տղայի դատապարտել են 15-ից 20 տարի ազատազրկման, որոշ դեպքերում ցմահ ազատազրկման։ Տղաները հետ չեն գալու։ Ես վաղուց եմ այդ գնահատականը տվել։ Եթե հայ ազգը ցանկանում է իր տղաները հետ վերադառնան, ինքը պետք է անասունին, դավաճանին, թուրքին, կապիտուլյանտին կախի ծառից, ոնց որ կախում են հուդային ժամանակին։ Okay, Քրիստոսի խաչելությունից հետո, քանի դեռ դա չի լինում, հետո ինքը նոր գերիներ էլ է տալու։ Այն ինչ որ Արցախի հետ արել են, դա անելու է Հայաստանի հետ։ Խնդրում եմ դուք ոչ մի իլյուզիաներ մի ունեցեք, որ ձեր անասունի ծնունդը, կոկոլիկը կամ կոկոլիկնիկը, կապիտուլյանտը եւ կապիտուլյանտուհին, ինչ որ ցանկանում են մեր տղաներին հետ բերել կամ Հայաստանի պետություն են ցանկանում, ոչ։ Իրանք թուրքական իշխանություն են, դուք ապրում եք թուրքական օկուպացիայի պայմաններում։ Իրանք թուրք են, Նիկոլը թուրք է, Լիլիթ Մակունցը թուրք է, Մհեր Գրիգորյանը, որը հանձն է առնելու արտգործ նախարարի պաշտոնը թուրք է, աղքի Արմեն Գրիգորյանը թուրքի ծնունդ է, որը ասում է, որ կադրային ջարդ ինքը նկատի ունի սա Հայաստանին հայերին է ջարդելու։ Ինքը թուրքի լամուկ է, Ռուբեն Ռուբինյանը թուրքի լամուկ է։ Բոլոր Թավշյա անասունները Արփի Դավոյանով, Արարատ Միրզոյանով, Ալես Սիմենյան, սաղ թուրք են, սաղ թուրքի արտաթորանք են Հայաստանում ու ամբողջ Հայաստանը այդպիսով դարձել է կապիտուլյանտի պապու արտակնոցի չմաքրված անցք։ Դա է։ Ուրիշ բան չկա։ Էդ է լինելու։ Դա համար ինձ պետք չի, որ ես լայվեր անեմ։ Ես նստել եմ, ես իմ գնահատականը վաղուց տվել եմ եւ նայում եմ իրադարձությունների զարգացմանը, որովհետեւ հայոց պատմությունից մենք դասեր չենք քաղում, իսկ պատմությունից երբ որ դասեր չես քաղում, ինքը կրկնվում է։ Ես հիմա խնդրում եմ ինձ չշեղել, որ ես Միխեևի ասած միտքը բերեմ տրամաբանական ավարտին հասցնեմ եւ կապեմ այս արտակնոցային իրավիճակի հետ։ Ուրեմն ասում է, որ այս Շուշիի հռչակագրի այս հատվածի մասին խոսելիս թուրքերը նկատի ունեն թուրքական այսպես կոչված մշակույթի, իրականում թուրքական ներազդեցության կենտրոնական Ասիայում, ինչպես որ տարածվում է դրանից ոչինչով չտարբերվող իր որակով, դրա սփռումը նախ եւ առաջ Ռուսաստանի Դաշնության տարածքում եւ շատ մեծ քննադատությամբ է խոսում այսպես կոչված Ռուսաստանի ադրբեջանական սփյուռքի մասին, ասելով որ այո, մենք շատ ենք սիրում խոսել մեր ինչպես այսպես Սովետ միությունից փլուզումից հետո մնացած այդ նախկին парքի տեսանկյունից, այսինքն մենք հանգիստ ենք, բոլորին բարի գալուստ ենք ասում, էստի համեցենք ենք ասում մեր երկիր, նրանք գալիս են, հա, այդ իմիգրանտները գալիս են մեր երկրում սկսում են ապրել, ոչ միայն իմիգրանտներ, ինքը նկատի ունի նաև հենց այդ սփյուռքի կարկառուն դեմքերին, տողատակերում, այսինքն այդ Ալեկպերով կոչված, այդ ոնց էին դրանց անունները մի հատ հիշեցրեք, 3 հոգի կային, այտենց հետաքրքիր, որոնց այդ Գոդ Նիսանով Ալեկպերով մի հատ երրորդ կա, որ հայստեղի միլիարդատերները սիրում են իրանց հետ աղբերություն անեն, ինչի հետևանքով իմ հետ չեն կարում հանդիպեմ, որովհետև ես տենց կնստեմ իրանց ռենտգեն կանեմ ու կտեսնեմ քանի թուրքի ձեռք են սխմել ու քանի թուրքի տակ են պարկացրել իրանց բիզնեսներից քանիսը, which is normal, ես հասկանում եմ ձեր հոգեվիճակը, բայց հավատացեք իմ հետ ինչքան շատ խոսեք, այնքան համ ձեր բիզնեսների համար լավ կլինի, համ ձեր համար, համ հայրենիքի համար, բայց ինչպես ասում են, դուք այտենց փողոձյաձեր եք, դուք լավ եք հասկանում կյանքի ճիշտն ու սխալը, շարունակեք նույն տեմպերով, ես տեսնում եմ 6 դար ոնց եք մսխել եւ փսխել հայրենիքը։ Anyway, ուրեմն ասում է, որ այս փյուրք կոչված ադրբեջանական եւ հենց ի նկատի ունի Էրդողանը, երբ որ խոսում է, որ թուրքական ազդեցությունը պետք է տարածվի այլ երկրներում եւ Կրեմլին հուշում է, որ պետք է սպասենք պանթուրքիստական ծրագրերի հետաքրքիր բումի շրջանի հենց Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Պրոստը տարբերությունը նա է, որ ռուսները հսկայական երկիր ունեն, հսկայական ռեսուրսներ ունեն, իրանք առաջին իսկ նախանշաններից գիտեն ինչպես են վարվելու։ Սա նույնիսկ իր այսպես հիմա խոսելը այդ նախանշաններից մեկն է, որը նա հնչեցնում է բնականաբար Կրեմլի թույլտվությամբ Պուտին-Էրդողան հանդիպման նախաշեմին։ Իրանը իր հերթին իրականացնում է որոշակի
որոշակի նոր գեոքաղաքական ռազմավարության հղկումներ, կախված նրանից, թե Իսրայելի նոր իշխանությունները ԱՄՆ-ի հետ միջուկային համաձայնագրի շուրջ ինչպիսի դիրքորոշում կարտահայտեն, թվում է թե Նետանյահուի հեռանալով Բենետի կառավարությունը մի քիչ ավելի չափավոր քաղաքական դիրք է ընդունելու, բայց դա այդքան էլ երաշխավորված չէ, այսինքն բոլորը դիրքավորվում են, որովհետև Էրդողան դյադյան պատրաստվում է հետարքիր գաստրոլների կենտրոնական Ասիայում, Անդրկովկասում, Ուկրաինայում, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Այդպիսով այդ տեսանկյունից կարելի է դիտարկել, որ ոչ միայն Սյունիքը, Վայոց ձորը, այնտեղ չգիտեմ Գեղարքունիքը, այլ ամբողջ Հայաստանը կհայտնվի իրենց թիրախում։ Դրանով էր պայմանավորված Ալիևի կողմից շատ արտահայտիչ ինքնատիրապետման ընդունակությունների բոլոր ամբողջական կորուստը, երբ որ ինքը երեք ամբողջ ազգին հայտարարեց չմո, այս անասունին ընտրելու համար, ինքը այստեղ Մոսկվայում, Ռուսաստանում մեծ բիզնեսներ դրած հայեր, ովքեր նշածս բիզնեսմենների ում Պակրովի տակ աշխատում գործում է Ալիևյան կլանը, իրանք տենց փոխադարձ սիրում են, ես ուզում եմ ասեմ, ինքը ձեզ էլ է չմո հայտարարել, որ դուք գնացել եք այդ չմոյի հետ ձեռը սխմել եք, в общем, ձեզ չմո են ասել, ու դուք ընդունում եք, չէ՞, լավն է ձեր տղամարդկությունը, բանը, տենց խուսափեք իմ հետ հանդիպելուց, բալուբոմու պետք չի էլի, որ ես ձեզ հիշացնեմ, որ ձեզ երեք չմո են հայտարարել, դուք տակ եք մնացել, դες 90-ականները բաները, չի որ դուք այտենց պանյատներով բան, հիմա ուրիշ դար է, դեն ժամանակակից բան, այդ նույն ձևի, ոնց որ ասեն գերի թուրքերի հետ համագործակցող հայերը մտածում են, ասում են դες ուրիշ դար է, տեսեք, այս մարդիկ ուզում են Թուրքիայում ռեֆորմներ իրականացնեն, սահմանադրություն են փոխում, սուլթանից են հրաժարվում, բան, ինչ որ մի բան մենք այսպես կգտնենք, այս կոմ են կոմ, պայքարելու ձևը միշտ կա, դյադի մտքին տեղ լնի, ոնց ասեմ, եթիվի գլխին պարկուչ կլնի, օքեյ, դաշնակցություն պետք է ժողովն է, և շում տալյատին մահվան տադավջիրը պետք է կրե, որ վերջում գինի լցնեն, հասկանում եք գինի լցնելու հրահանգ ոչ մեկ չի տալիս, вы понимаете, դարդերը, ես տենց քանի օր զգում եմ, որ ոնց ասեմ, քանի օր էր, եթե ես խոսեի, ես լաց էի լինելու, ես ողբալու էի, որովհետև ես Թուրքի գալը տեսնում եմ, ես տեսնում եմ ինքը ինչ մասշտաբի ռազմախա տալիս, իրանք ինչի են չմոզ ես հայտարարում, բաց էի բաց, զորավարժություններ են կազմակերպում, Հայաստանի վրա հարձակվելու սցենարով, օդից, ցամաքից, դիվերսիաներով, ու իրաց դիվերսանտները արդեն Երևանում են, հասկանում եք, ու ես չգիտեմ էլ ինչ ձևով, ձյաջ լինի, ով լինի, կամ ստեղ այդ բիզնես չգիտեմ ինչերը, ես չգիտեմ իրանց ոնց բացատրեմ, որի մետ խոսալուց, երբ որ Սերժ եք մերժում, կամ ես ինչ եք անում, կամ սենց եք անում, դրանից ոչ երկրի ստատուսն է փոխվելու, ոչ ձեր բիզնես ինքը մեկա գալիս է, ես գիտեմ թուրքը ոնց է աշխատում, դուք չգիտեք, ձեր կարծիքով դուք գիտեք ենքանով, ինչքանով որ դուք փողատեր եք, եթե փող ունեք, ուրեմն այս անտերը իբր թե աշխատում է, no, դուք չեք տիրապետում գեր զգայուն ու գեր կարևոր ինֆորմացիայի ու դուք դրանից վիվդներ չեք անում, ձեր թիմերում չկան գեոքաղաքական վերլուծական թիմեր, դուք գեոքաղաքական ռեալիաները վերծանում եք այնպես, որ դա ընդունելի լինի ձեր բիզնեսի համար, ու ձեր բիզնեսը սխալ հենքի վրա է, հայրենացարայության տեսանկյունից, որպեսի բերեք հայրենացարայական հենքի վրա, նշանակում է դուք պետք է ինչ-որ նյութական զողողություններ անեք մեկ, երկրորդը դուք պետք է անեք մի բան, որը հայ չի սիրում անել, դա միասնական լիգա ստեղծել, այսինքն են ինչ-որ հունական ազատագրական հեղափոխությունը ընդդեմ սուլթանական Թուրքիայի 1821 թվականին սկսվեց Ֆիլիկի էտերիա նախաձեռնությունից, երբ որ հոգևոր դասի կարկառուն դեմքեր, վաճառականական դասի կարկառունագույն դեմքեր, որոնք նաև մասոնական հետաքրքիր օթյակներում են աշխարհի տարբեր ծայրերում, տարբեր երկրների արքունիքներում արիստոկրատական դասին պատկանող հույներ, նույն Օսմանյան կայսրության անգամ բանակում ծառայող ռազմավարական հետաքրքիր նշանակություն ունեցող հույն գործիչներ գաղտնի համաձայնություն կնքեցին միասին, որ իրենք 1821 թվականից սկսած պայքարելու են մինչև Կոստանդինուպոլիսի վերադարձը, в родную гавань.
Իրանք մինչև հիմա միավորված, այդ նշանակում է իրանք իրանց տարաձայնություններ եւ եսի մինչեր ունենալով հանդերձ իրանք նպատակից ֆինիշնյայի լինիայից հեռու չեն գնում։ Դուք ընդունակ չեք դա անելու։ Ձեզ թվում է այս եթիմ անասունը ինչ որ sense պացիֆիզմի պերիոդը ապահովելու, որի ընթացքում դուք փորձեք տեսնեք որտեղ ամեն մեկը ձեր բիզնեսները ոնց չգիտեմ ինչ անեք, то есть ինչ եմ երկար բարակ դուք էլ գիտեք, вы сами знаете, սաղ գիտենք, ես գիտեմ, դուք գիտեք, բոլորը գիտեն, որ դուք միաբանվելու շնորհք չունեք, այդ նշանակում անշնորհք մեռնում եք էլի в общем։ Ու ես եթե այսպես լայվ եմ անում կամ վերլուծությունով խոսում եմ, ես այդ անում եմ խղճի արժև մաքուր լինելու համար, որովհետև Պալիբոմը վերջում Կոստանդինոպոլը պետքա Կոստանդինոպոլիսը պետքա նախապատրաստվի այն ամենին ինչ որ ապոկալիպսի գրքում սահմանված է եւ դրանից առաջ էլ դուք ոնց ուզում եք ծխկվեք։ Ուղղակի այդ նշանակում որ ցավոք սրտի ճանապարհին սխալ քայլեր արած մեր ազգը իր առաքելությունը չընկալած չհասկացած հանուն այդ առաքելության պայքարի դուրս չեկած ազգը շատ ավելի թանկ է վճարելու, ինչպես որ թանկ վճարեց անցյալ դարում։ Ու դա է տեղի ունենալու։ Եթե այս անասունի դեմ չլինի կտրուկ շրջադարձային մեծ պայքար, դա հնարավոր է միայն միաբանվածության դեպքում, մնացածը, ոնց ասեմ, сказки про белого бычка։ Ինչը որ թուրքը կգա, ոնց որ անցյալ դարում եկավ։ Ոչ ռուս խաղաղապահ կնայի, ոչ ամերիկացիք ու եվրոպացիք, մեր ազգին ինչ որ տենց տիրություն կանեն, հոգ կտանեն, nothing։ Պատմությունից դաշ չքաղացները ամբողջովին դատապարտված են այդ պատմության բոլոր սխալները կրկնելուն, այնպես որ ձեր դեպքում կլինի կրկնությունը գիտության մայր, իմ դեպքում, քանի որ իմ նախնիները սովորացրել են նման մասսայական մտավոր մթագնությանը չմիավորվելու, այլ այսպես ճշմարտացի պայքարի գիծը պահելու հենքին, ես կմնամ իմ վժվանյայի լինիայում, այդտեղից ամեն ինչ կդիտարկեմ, սա է ասածս, պատրաստվեք ոչ գեղեցիկ իրադարձությունների, ոչ լավ իրադարձությունների, ինչքան էլ որ դրանք կգորգրան պարլամենտում անասուն նշանակումներ կանեն, ինչ որ մարդկանց գործից կանեն, ինչ որ իբր թե մարդ կդնեն, ամբողջական մեծ պատկերը ինքը ենթադրում է հայաթափություն, ինքը նշանակում է մութ ու ցուրտի ամբողջական վերադարձ, լավագույն դեպքում արտագաղթ, մնացած դեպքում ուղղակի թիրախ թուրքական տարատեսակ հարձակումների, դա լինի սիրիական սցենարով կամ Իրաքի հյուսիսի սցենարով կամ արցախյան սցենարով, բայց թուրքը տվյալ դեպքում շատ արագ է գործելու Անդրկովկասում, որովհետև ճիշտ է ասում Միխեևը, նրա հիմնական նպատակը Ռուսաստանն է, ինչպես նաև Չինաստանը, նույնիսկ եթե լինի ռուս-թուրքական հանդիպման ինչ որ մի ընդհանուր այսպես համաձայնվածություն, փոխադարձ չհարձակման, ինքը մի տեսակ բան է, պակտ Մոլոտովա-Ռիբենտրոպը էդ է հիշացնում, այսինքն այս ամեն ինչը, այս ֆլիրտը, ինքը պրոստը բուն պատերազմի հետաձգման ֆլիրտ է, ինչ որ տենց բան է, պրոստը հետաձգում է այդ բախումը։ Մինչև իրանք հետաձգում են, բայց ռեսուրսները վերաբաշխում են, կենտրոնացնում են, դիրքավորվում են աշխարհագրական կետերում, իսկ եթե մենք այս անասունին հանենք ռադ անենք, մենք դեռևս հիմա շանս ունենք Իրանի եւ Չինաստանի եւ Ռուսաստանի Դաշնության հետ հետաքրքիր ռազմավարական դիրքեր ընդունել, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը Բելարուսի դեպքում պատրաստվում է S-400-ներ այնտեղ տեղակայել։ Մենք էլ կարող ենք այդպիսի իրավիճակը խառնել, որ այտենց մի S-400-եր օրինակ Հայաստանում հայտնի, բնականաբար ոչ այս եթիմների ժամանակ։ В общем, սենց հետաքրքիր թուրքական զարգացումների մասին էր իմ լայվը։ Եթե ես լայվեր չանեմ առաջիկայում, այդ չի նշանակում, որ ինչ որ ես ասելիք չունեի, կամ այդ անասուն կապիտուլյանտ եթիմի թուլեն ինչ որ հաղթել են, նո։ Եթիմի թուլեն միևնույնն է կորուստ է կրելու։ Հայաստանը ինքը չի կարա կոտրի, ինքը, в общем, վատ ճակատագիր է ունենալու։ Պրոստը դրանից առաջ ինքը շատ զոհեր ու կորուստներ է պատճառելու, ինչպես որ մնացած ռուս-թուրքական պատերազմներում կամ անցյալ դարում, մենք սենց տենց ինչ որ հատված մազապուրծա լինելու ու հետո աշխարհի տերերը նստեն որոշեն, թե որտեղ է Հայաստան գծվելու, քանի հոգի է մեջ ապրելու, իրանց գետերը որտեղից են հոսալու, в общем, որ սարումն է, որ քարումն է եւ այլն։ Այսպես է լինում երեխեք ջան։ То есть ես չեմ ուզում լայվ անեմ, որ կրկնվեմ։
Այսօր երեկոյան Հայաստան դաշինքի մեծ այսպես ինչ որ համագումար է լինելու, որտեղ Ռոբերտ Քոչարյանը Երևանի ժամանակով երեկոյան 7:30 հղում է անելու մեզ բոլորիս, հայտարարելու իրենց որոշումը, Աստծո օրհնանքը թող լինի ցանկացած որոշման վրա, բայց ես գտնում եմ, որ պայքարի տեղը այնուամենայնիվ ոչ պարլամենտն է, ոչ Սահմանադրական դատարանին դիմելը, ես գտնում եմ, որ թուրքական կապիկ շոուին պետք չի մասնակցել, ես մնալու եմ այդ գծին եւ հետևելու եմ այդ իրադարձություններին, ասելիք ունենամ կմիանամ։ Ես ինքս շատ օքեյ եմ, ես խնդիր չունեմ ոչ մեկի հետ, եթե ինչ որ լուրջ ուժի, որը ցանկանում է ինչ որ լուրջ բաներ անել, հետաքրքիր են իմ ասածները, խնդրում եմ ոչ թե հետադարձ հայացքի տեսանկյունից ինձ զանգեք, ասեք ես ճիշտ էի, ինչ ճիշտ էի ասում, այլ այս անգամ փորձեք հետս աշխատել։ Ես չեմ կծում, չվախենաք, չթռնեք, ես չեմ ուզում բռնել ձեզ։ Ես В общем, սովորեք աշխատել ինպես մարդկանց հետ, it doesn't hurt anyone։ Պրոստը ընդգծվում է ձեր վախկոտությունը, երբ որ խուսափում եք։ Այսքան երեխեք ջան, Աստված մեզ լույս տա, Աստված մեզ ուժ տա, Աստված մեզ օգնություն տա։ Արմավիրի եւ Շիրակի ոռոգման ջրից զրկված տղերքին ես ուզում եմ ասեմ, որ մեր մարմնի մասերից զրկված տղերքի կողքը չկանգնեցիք։ Ադրբեջանում ծմահի ու 15-ից 20 տարվա դատապարտված տղերքի կողքը չկանգնեցիք։ Ադրբեջանի կողմից օկուպացված Մայր Արցախի հողերում բաց երկնքի տակ մնացած աճյուններ ու մասունքներ դարձած մեր տղերքի կողքը չկանգնեցիք։ Ոչ մեկ ձեր կողքը չի կարողանալու կանգնի, չկան այդ տղերքը, որ ձեր կողքը կանգնեն։ Դուք նախընտրեցիք կանգնել թուրքի կողքը, պատասխանատվություն կրեք ձեր աննասուն ընտրության համար։ Այսքանը, մերսի, որ միացաք, լսեցիք, այս իսկականից ես իմ ազգը, իմ երգիրը շատ կսիրեմ գոր, վնաս չունի, եթե իմ ապրած տարիներին ես կարողա տեսնեմ շատ կորսված մի երգիր, ու այդ սաղ տեսնեմ, ոնց որ մեր սերունդներն են տեսել, բայց իրանք տեսել են 6 հսկայական վիլայետների կորուստ, պատմական հայրենիքի կորուստ, այնտեղ որտեղ հայոց սիրտներ բաբախում, մեր Մուշով, մեր Վանով, մեր Սասունով ու Արարատով ու 100 տարի աղ չեն քաշել։ Ուզում եմ ասեմ, այն են կորցրել աղ չեն քաշել, ես կորցնողը ինչ պիտի հասկանա։ Ես պատրաստ եմ այդ ցավը կրելով ապրել, ես իմ հայությունը իմ մեջ չեմ սպանելու, ես ուրիշ երկրին չեմ տրվելու, ես իմ բնույթով հայ եմ մնալու, որովհետև ես Մոսկվայում տեսնում եմ մարդիկ, ովքեր իրանց մեջի հայն ու հայկականը սպանում են, որ իբր ապրեն։ Ձեր մեջի հային սպանում եք, մի անգամից ձեր ներսում, ձեր օգու ներսում մի հատ գերեզման փորեք վրան խաչքար դրեք։ Մի հատ ապրիլի 24-ից, մի հատ սեպտեմբերի 27-ին գնացեք այդ խաչքարի մոտ մի հատ էլ խումբ վարեք։ Ոնց կարա մարդ ինքնասպանել մի հոգով։ Ինչ վախկոտ եք դու կարա ձեր տիրոջ մերը։ Հաջող երեխեք ջան, պակա։